Տես տեսարան առաջի անգամ էր, գուցե նախկինում չեմ նկատել։ Շատ պատահական հանգամանքների բերումով տեղի ունեցավ, որովհետև դե զեկույցը ներկայացնում ես, մեկ է տեսնում ես, այն դռնից ինչ որ մարդիկ են մտնում սենց արած, գալիս սենց ինչ որ գործողություն են անում, սենց արած էլի դուրս են գալիս, ասում եմ, էս ինչ հաշիվ է ժողովուրդ, էս ինչ հոսք է, մարդկանց էս ինչ հոսք է, չեմ տեսել տենց բան։ Ես 6 տարի պատգամավոր եմ եղել, 8 տարի վերջը եկել եմ այսքան, գոնե չեմ նկատել, գուցե եղել այլի չեմ նկատել, բայց որ սենց ինչ որ սենց հոսքեր ելնի, ասցին մարդիկ գալիս են գրանցվեն, որ աշխատավարձ ստանան։ Այս մարդիկ մեզ 8 տարի է շշի են շարում, թե ինչ որ բաներ, պարգևավճարներ, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, գալիս են թաքուն գրանցվում գնում, որ ենթադրենք մի քանի կոպեկ կամ բան ավել ստանան,